Եղելեմ անդրոնային հիվանդ հիմայան ժերության մեկել, խնդիրը դրանուչի։ Հետ կապակցյան չեմ հասել հայտարարությունս պատրաստել, ոտե հիշում եք ես մեզ մեկի ժամանակ էր կապակցյան Շատի։ Արմենի նկատմամբ դարձել Վլադիմիր Դասմանի, Լևոն Գերամանյանի, Վարդան Ալթունյանի եւ Ռուբեն Միշկովյանի վերաբերյալ օրենսդրությունը համանուն շրջությունը տալու։ Պարզվում է, ձեզ դուրս պարտավոր չէ ծուսումներ դարձել ձեր ամուսնու երկրորդ ազգականների վերաբերյալ, եթե ողջանալով կարող են ընդունել, բայց ծուսումները բավական մոտակայքով ձեր ձեր ամուսնու կամ երկրորդ ազգականների հետ։ Միևնույն ժամանակ պարզվում է, ձեզ այդ դատարանը նախաճաշ ապահովել պատշմանապատասխանություններ իսկ ծուսումը տալու համուսումներ տալու ծրագրերը համար նախատեսված է իրական պատասխանատվություն։ Ես բարձր ձեր օգտվելու բարձր ծորակի համապատասխան արձանագրության մեջ արդեն եմ դրան ես ձեր համապատասխանությունը դա հարցեր տվեք, պատասխանեմ, ինչի վերաբերյալ։ Ես որոշել եմ վարքել, ես որոշել եմ վարքել այնպես, որ հաջողություն տա, հետո նոր ձեզ հարցեր կտրվեն։ Ինչի վերաբերյալ, ինչ։ Ես առաջարկում եմ դատականիստի, ես կարգի չտամ ուղղակի։ Այո։ Քննչական մարմնում հարցեր։ Այո։ Քննչական ժամանակ հակակոռուպցիա։ Հայաստանի հանրապետության։ Այո։ Այն ժամանակ այո։ Այո։ Ուրեմն հրավիրվել հարցակնության ժամանակ հնչել է հարց իմ զբաղեցրած պաշտոնի փոփոխության վերաբերյալ, ինչի եմ տեղափոխվել այդ պաշտոնի, պատասխանս եղել է, չգիտեմ, հրաման եկել է, ես պաշտոնս փոխելու, հետո չեմ փոխել պաշտոնս, որովհետև երկու հետո հրաման ուրիշ հրամանակ է, որ ես ուղի նշանակել եմ իմ նախկին պաշտոնին։ Ամբողջ ճեղերությունը դրա վերաբերյալ։ Ուրեմն աշխատել եմ ոստիկանության զորքերի։ Արդեն հարցերը այդ պրոցեսը դարձակությունը շատ երկար չէր, որ մարամասան ինչ, որտեղ եկա աշխատում, դա ու թիմներ, ուրիշ պաշտոնից դարձում, ու ուրիշ պաշտոնի հրապոխվեցի, ինչի համար դեղ հրապոխվեցի, եվ այլ դա, մարամասան դա։ Ուրեմն 2018 թվականին զբաղեցրել եմ Հայաստան հրաման, եկավ հրաման, որ ես նշանակում եմ նույն վայրում օպերատիվ բաժնի ավագ սպայի պաշտոնին։ Դրանց հետո ես իմ տեղում եմ մնացել, ոչ մի պաշտոնի փոփոխություն չեմ արձակել, որովհետև պաշտոնի փոփոխություն չեմ գնացել այլ պաշտոնի, որովհետև երեկո հետո նորից նույն հրաման եկա, որ ես նշանակվեցի իմ պաշտոնին։ Չեմ գնացել այն պաշտոնի, որովհետև պետք է հաշմություն անեի պաշտոնից, չեմ հաշմություն անեմ
ընդունող չի եկել, ես էլ չեմ ազնել, ու 3 օրից հրամանս մոտարապես ինչքան չեմ 3-4 օրից հրաման եկել, ես նշանակում իմ նախկին պաշտոնին։ Այդքանը։ Այդքանը։ Հիմա փոխել են պաշտոնը, չէ։ Հիմա մինչեւ ոստիկանության զորքերի կադրերի բաժին պետք է տեղակալ։ Որպես բաժնի մեջ պատակարտները մտնում էր զբաղվել ոստիկանության զորքերի զինծառայողների բարոյական ապահովման խնդիրներով, նրանց հետ տանել դաստիարակական զինվորական դաստիարակության աշխատանքներ, ծառայությունը ավելի բարեխի, չպատրաստակամությամբ կազմակերպելու, իմ ծառայական լիազորդների շրջանակներում զինծառայողներին բարոյական հոգեբանական օգնություն ցույց տալու շուրջ, կարճ ասած։ 2016 թվականի մայիս ամսին ինչքան գիտեմ իմ հրամանատար պաշտոնակատար գնդապետ Հակոբյան։ Միջայտ եղել էր գեներալ Լևոն Երանյանը։ Ուղղակի ամիջական եղել է տեղակալը։ Ընդհանուր զորքերի հրամանատար եղել է գեներալ Երանյանը։ Այո։ Ձեր ծառայություն գրաֆիկներ երկարացնեք։ Ուրեմն 2-7-ից ուշ պատ օրեր առավոտյան ժամը 9-ից մինչև 6-ը, որից 1-ից 2-ը եղել է միջում։ Ամեն աշխատանքային օր։ Շաբաթ օրերը եղել է ժամը կոնկրետ իմաց չեմ հիշում, եղել է ժամանակաշատ կես օր ենք աշխատել, հետո եղել է որ չենք աշխատել։ Այդտեղ ավակ սպա։ Ու 18 թվականն է։ 18 թվականն է։ Ուրեմն, այո։ Մահպես դեր որ մարդա։ Չէ։ Համակտալի դեր։ Դե հա։ Իսկ դե համակտալի երկար առաջին դիմեց դեր հասու։ Ոչ պիտի։ Այնպես էի հասկացա, որ դա նորից հրամանից է։ Հրամանները ծանոթացնում են մեզ։ Հրամանները գալիս են հրամաններին ծանոթանում են մեզ վերաբերող մասով հրամաններին ծանոթանում են։ Որը քայլ չդարձեցի, ինչը։ Դե ժամանակի կարճ է, ես մտածում եմ ինչ անեմ, թե չանեմ, կամ այն դեպքում հետո հրաման եկավ ու ես ոչի բան չեմ արել։ Հրաման եկավ, որ ձեզ վերաբերում են ձեր նախկին պաշտոնին, այո։ Իսկ ո՞վ է նշանակել ձեր պաշտոնին։ Գասպարյան Յուլիա։ Գասպարյան Յուլիա, առաջնի։ Ոչ։ Այսինքն նման աշխատակից երբեք չեք ունեցել, թե։ Չեմ տեսել ես։ Ոչ օպերատիվ բաժնում գործ արել կազմի։ Չեմ տեսել։ Որքան աշխատած եք ստացել։ Մոտարապես 200 200 210 000 ինչքան հիշում եմ։ Այո։ Ուկոստանի բաժնի որ աշխատում են ժամանակ 2010 թվականը։ Ահա։ Բարի փոքր։ Այն ժամանակ։ Այո։ Ժամանակ։ Կարամյան Արմեն, Աթիկյան Կարեն։ Իրանց եմ հիշում եմ, որ այս պայլը չեմ կարող հիշել, ես նրանք ով է, 5 տարի անցել է արդեն։
Ձեր պարտականությունների վերաբերող օպերատիվ բաժնի հաշվետվելու առաջնությունը։ Հա։ Շնորհակալություն, խնդրեմ, հարցեր։